16-ամյա Սառան արդեն երրորդ անգամ է միջազգային հարթակներում հաջողությամբ ներկայացնում հայկական պարարվեստը։ Ասում է, ամեն անգամ բեմ է բարձրանում մեր երկրի անունը բարձր պահելու պատասխանատվությամբ։ Ես 3 անգամ ներկայացրեցի Հայաստանը նման եվրոպական բեմում եւ մեծ նշանակություն ունեցավ այդ ամենը ինձ համար, քանի որ ես ներկայացրեցի հայկական մշակույթը եւ բարձրացրեցի Հայաստան, ինչպես նաեւ Սյունիք անունը եվրոպական մեծ բեմից։ Նման փառատոների մասնակցելը նախ տալիս է փորձ, մենք ձեռք ենք բերում փորձ եւ ծանոթանում ենք այլ երկրների մշակույթին, ինչպես նաեւ ծանոթանում ենք նրանց կատարողականությանը։ Քաջարանի մշակույթի պալատի նրանե պարային համույթի սաները խոստովանում են։ Միջազգային մրցույթ փառատոնին ելույթ են ունեցել հուզմունքն ու անհանգստությունը ցակցնելով։ Ուրախ են, որ կարողացել են կատալոնական Լյորե դե Մարում անցկացված Եվրոպայի երիտասարդ տաղանդներ փառատոնում մրցանակային տեղ գրավել։ Պատասխանատվությունը շատ մեծ էր, որովհետև առաջին անգամ ենք երկրից դուրս խմբով ներկայանում եւ նաեւ հպարտենք, որ կարողացել ենք հաղթանակ բերել։ Շատ մեծ տպավորություններ ունենք, որովհետև այնտեղ ծանոթացանք այլ երկրների պարերին, իրենց ավանդույթներին, ծանոթացանք այնտեղի մասնակցիկների հետ, նրանց հետ շփվեցինք եւ գնացինք տեսարժան վայրեր եւ մեծ տպավորություններով վերադարձանք։ Համույթի գեղարվեստական ղեկավար Մելանիա Մարտիրոսյանը նշում է, մրցույթին ոգևորությամբ են մասնակցել։ 5 երկրի 16 խմբից նրանե պարային համույթը եւ մենակատար Սառա Ստեփանյանն արժանացել են համապատասխանաբար երկրորդ կարգի մրցանակի եւ երկրորդ կարգի դափնեկրի կոչման։ Քանի որ մրցույթը ինքը առանձին ոճեր չուներ, չէր սահմանազատված, առաջին տեղում երկչախումբ էր Իսպանիայից, երկրորդ տեղում մեր նրանե պարային համույթն էր, երրորդ տեղում Բուլղարիայից էր պարի համույթ, իսկ մյուսները արժանացան ընդամենը մասնակցության դիպլոմների։ Ինչպես միշտ, այս անգամ էլ ազգային համարներով է խումբը հանդես եկել։ Գլխավոր պարուսույցի խոսքով միջազգային փառատոների շնորհիվ ձևավորվում է սաների աշխարհայացքը։ Նրանե պարային համույթը ներկայացել է 2 համարով։ Առաջինը Զանգեզուրի կանանց պար, երկրորդը Սայատնովայի Ղարի բլբուլ պարով։ Մենք հիմնականում հավատարիմ ենք մնում մեր սկզբունքներին եւ բոլոր մրցույթներին անպայման ներկայացնում ենք Զանգեզուրյան տարածաշրջանի պար։ Իսկ Սառա Ստեփանյանը ներկայացել է հարսնացուն Զանգեզուրից մենապարով եւ Ախլցխա մենապարով։ Հրաշալի տպավորություններով շրջագայությունից վերադարձած մրցանակակիրները խոստովանում են, այս ամենը հնարավոր չէ լինի իրականություն դարձնել առանց հովանավորների։ Քանի որ մենք Զանգեզուրի պղմձամոլիբդենային կոմբինատի մշակույթի պալատի նրանե համույթն ենք, մեր հովանավորն է Զանգեզուրի պղմձամոլիբդենային կոմբինատը եւ բոլոր շրջագայությունների, բոլոր մրցույթ փառատոների մասնակցության, ինչպես նաեւ այս գեղեցիկ շքեղ հակուսների համար շնորհակալ ենք ԶՊՄԿ կոմբինատի տնօրինությանը եւ ողջ անձնակազմին մեզ հովանավորելու եւ միշտ մեր կողքին լինելու համար։ Օգոստոսին նրանե պարային համույթը պատրաստվում է մասնակցելու Պրահայի աստղերը մրցույթ փառատոնին։